նկարն է ձեր ձեռքին։ Սա հորեղբայրից նկարն է, ուրեմն 47 թվին, 37 թվին ինքը գնում է Լենինգրադ սովորելու, Վիշի военный ակադեմիայում, այնտեղ կռիվը որ սկսվում է, մի անգամից հենց պարզել է կռիվ սկսել է, մեկ է լինում։ Այնտեղ տանում են, ուրեմն բան, 12-ին պատարակ է, պատարակին մասնակցեք նոր։ Տանում են ուրեմն Բելառուսիա դիվիզիայում ստրելկովի, значит, բան, полк, бессмертный полկում։ Իրան смертный, бессмертный полկում տալիս են իրան կոմանդիր պալկա։ Կոմանդիր պալկա ու այդպես սկսում է կռվել եւ այլ, եւ այլ, մենակ հեսա за мужество, за подвиг, բան, ահագին մեդալներ ունի, ինքը ստե պոլկովնիկ, բայց հետ մահուն իրան տվել են պոլկովնիկ։ Պոլկովնիկ են տվել, մեդալներ շատ ունի, ինքը ուրեմն պատերազմը որ պրծնում է, գալիս է Հայաստան, իրան տալիս են Արագածի ռայկոմի առաջին քարտուղար։ Այնտեղ հետո առաջ են քաշում, տանում են Երևան, Երևան տալիս են զամմինիստր գյուղատնտեսական, հետո մինիստր։ Ուրեմն եղել է Երևան քաղաքի պատվավոր քաղաքացի, երեք անգամ ընտրվել է դեպուտատ։ Աջան Սիաբանդով Սաման Ալիևիչ։ Հա։ Հորեղբայրս է, ես իր եղբոր տղեն եմ։ Իսկ ինչ հիշողություններ էին փոխանցվել ձեզ։ Դե, այդտենց հիշողություններ այդտենց չի եղել, որ ասեմ, ինչ որ կա, դե ասում եմ, հիշողություններ, որ միշտ հիշենք ծնողներին, ասենք պատմից, պատերազմից, իրենց կյանքից որոշ բաներ պատմել են, շատ հետաքրքիր ա եղել։ Իրա մասին, դե իրա մասին գիրք կա, եկա գիրք կա, այդ գիրքը պետք է կարդաս, էդե եկա պատմություն ա, էդե որ Առավել ուշագրավ հատվածները։ Հետաքրքիր։ Նու ընդե հետո բանում, իրանք որ մտնում են Քենիգսբերգ, Քենիգսբերգ, իրանք որ մտնում են Քենիգսբերգ, Քենիգսբերգը որ բան ա անում, Քենիգսբերգը որ, ուրեմն գրավում են, դե տալիս են սովետական միության հերոս, տանկովых войск ա եղել, իրենք հրամանատար ա եղել։ Այնտեղից ուրեմն մտնում են Բերլին, Բերլինում որ պարում են, չէ՞, դե մեր հայերը, դե պարում են դաուլ ձորնե տակ, այն դրանցից մեկն էլ հորեղբայրս է, իրանցից միասին պարում ա։ Նոր կյանքից պատմել ա, դե վիրավորվել ա, կոնտուզիա ստացել, սոված են մնացել, այդտենց ահագին բաներ կա, ուղղակի չես կարա հիշես, որ ասես, էլի։